Ես եւ եղբայրս Ավստրալիա ծնած ենք, ասկե 2.5 տարի առաջ մեր բաբան Հայաստան փերավաստեր, շատ հավնեցանք եւ որոշեցինք, որ փորձենք հալ աստեղ փոխածրվել։ Այն հողին վրան, որ գայնում ես, ապրում ես, այն շունչը, որ արում ես, մեր հայրենիքն է, որ մեր երկիրն է, մեր հիմքն է։ Մտածեցինք, որ ապական Հայաստանին լավ է եւ արիծ ունենանք մենք աստեղ փամանել եւ արջեւ երթակ։ Մենք շատ մոտ ենք ամեն մի հաջախորդի հետ, շատ մոտ։ Մենք ուզում ենք այստեղ ընտանեկան մթնոլորտ ստեղծենք։ Երևանը իմ սիրտի մեջ միշտ դեր կա։ Ինքը շատ սիրուն է, շատ բնական է, շատ հանգիստ է։ Շատ սպիկ հայերբեկի հետ վերացարան ասեղ, որ փորձենք ուսել գյանք շինել, երկիրին օգտած գլան և այս երկիրը երեխայի պես է և գնանք մենք մեր experience of knowledge of us that medicine and we get out of you. Միշտ կասեմ, հայը պետք է Հայաստան դառնա, հայը միշտ է դիր հայրենիքը պետք է դառնա։